Միլիարդատեր Ռոման Աբրամովիչին պատկանող Չելսի ֆուտբոլային ակումբը կարող է ունենալ Եվրոպայի ամենաթանկարժեք մարզադաշտը, սակայն դատական քաշքշուկների պատճառով շինարարությունը դադարեցվել է։ Մարզադաշտի հարևանությամբ շուրջ 50 տարի բնակող Քրոսվեյթների ընտանիքը պահանջում է հարգել իրենց լույսի իրավունքը։ Մարզադաշտի ընդլայնումը ստվերում է իրենց տունը։ Անգլիան գոյություն ունի լույսի իրավունքը, բայց ինքը բացարձակ իրավունք չի։ Օրինակ, եթե ես գնեմ մի հատ բնակարան ու մի տարի հետո կողքը կառուցեն նոր շենք ու իմ լույսը ինչ-որ չափով փակվի, կարող ես իրանք չունենամ դիմել դատարանին։ Ես պետք է անվազն 20 տարի ապրեմ այնտեղ, որ նոր ձեռքբերեմ այդ իրավունքը։ Քաղաքացու լույսի իրավունքը կարող է սահմանափակվել գերակա շահի ճանաչման դեպքում։ Եթե ասենք թաղավետարանը վերցնում ինչ-որ տարածք սոցիալական կամ տնտեսական զարգացման համար, ու այնտեղ կարասավարտման աշխատանքներ են ախտեսվում, այն ժամանակ կարող է հարավանի լույսի իրավունքը խախտվի հանգիստ, այսինքն չկարողանան արգելք դնեն։ Լույսի իրավունքը Անգլիայում գործում է 1832 թվականից։ Այսպիսի դրույթ կա, որ ինստիտուցիոն մեջ, որ եթե իմ լույսի իրավունքը ընդհատվում է մի տարվա, անվազ մի տարվա բանը կճվածքով, իսկ ես ծայն չեմ անում, ես բողոք չեմ ներկայացնում, ապա ընդհանրապես այդ իրավունքը համարվում ընդհատված ու այդ 20 տարի նորից պիտի անցնի, որ նորից ձեռքբերեմ լույսի իրավունքը։ Նշենք, որ Հայաստանում լույսի իրավունքը ճանաչված չէ, սակայն նմանատիպ վեճերի դեպքում շինությունը ապամոնտաժելու կամ չկառուցելու պահանջով կարելի է դիմել դատարան ինսոլյացիոն ռեժիմի ներքո, ինչը կարգավորում է քաղաքաշինական նորմերով։